Հարյուր կյանք նախագծի շրջանակում Գյումրիում, Թբիլիսիում և Սանկտպետերբուրգում տեղի ունեցել Մարինե Ալեսի «Ձեզանից մեկը» խորագրով համերգաշարը։ Հարյուր կյանք ծրագրի նախաձեռնող խմբի անդամները այսօր հրավիրված ասուլիսի ժամանակ ամփոփելով արդեն կատարված աշխատանքը նշել են, որ ծրագրի միջոցով փորձում են պատմել ոչ թե նրա մասին, թե ինչպես են 100 տարի առաջ մեզ կոտորել, այլ ինչպես են կապրել, արարել ու ստեղծագործել։ Միաժամանակ նախագիծը կոչված է երաթիկի տուրք մատուցելու այն անհատներին ու կազմակերպություններին, որոնք 100 տարի առաջ հերոսական ջանքերի գնով 100 հազարավոր հայերի են փրկել ցեղասպանությունից։ Համերգների ընթացքում Մարինե Ալեսի կատարումները զուգորդվել են ցեղասպանությունը վերապրողների պատմություններով։ Յուրաքանչյուրիս ընտանիքն ունի ցեղասպանության մասին իր պատմությունը, որոնք յուրահատուկ են, բայց միմյանց շատ նման, նշել է Ալեսը։ Կազմակերպիչները խոստանում են, որ համերգաշարը կընդլայնի իր աշխարհագրությունը։ Համերգներից բացի նախագծի անդամները նվերներ են հանձնել Թբիլիսի և Սանկտպետերբուրգի հայ համայնքների մշակութային կենտրոններին, ինչպես նաև Գյումրիի երաժշտական դպրոցի սաներին։ Ռուբեն Վարդանյանի պապիկը փրկվել է իշնորիվ հասարակ թուրք ֆայտոնչու, որը աշխատում էր մեր մեծ պապու մոտ և որպես շնորհակալություն լավ վերաբերմունքի համար մեծ տատիկիս 5 երեխայի հետ դուրս է հանում քաղաքից, որտեղ զոհվեցին տղամարդիկ, մեծ պապս և եղբայրները։ Բայց այս պատմությունները շատ են, դուք կկարդաք ու կտեսնեք, որ նրանք և սարսափելի են, և անհավատալի են, և ինչ-որ տեղ իրար նման են, և ինչ-որ տեղ ամեն մեկը մեկն է, ամեն մեկի պատմությունը, պապու, տատիկի, հորաքրոջ, կարևոր չի, դա բացառիկ է, մեկն է։